Armenia TV-ի եթերում ենք սկսում ենք նոր հաղորդաշար ճանաչենք մեզ խորագրով, իսկ մեր հաղորդաշարի առաջին հյուրն է պատմաբան Անժելա Տերյանը։ Բարև ձեզ, Տիկին Տերյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ։ Տիկին Տերյան, ուզում եմ այսօր միասին զրուցենք հայի ծագումնաբանությունից, մարդու արարումից, ովքեր են հայերը, որ հազարամյակից են սկսել ապրել հենց այս տարածաշրջանում, մի փոքր խոսենք այս մասին։ Խոսենք, դրանք այն հարցերն են, որոնք միշտ հետաքրքրել են և մտածող հասարակությանը, և ուսումնասիրողներին, և մասնագետներին, և գրվել են բազմաթիվ աշխատություններ։ Արդեն մոտ 100-150 տարի է զբաղվում ենք այս հարցերով մասնագետները։ Բարեբախտաբար վերջերս կատարվեցին պեղումներ, նաև 19-րդ դարի վերջերին, 20-րդ դարի սկզբներին պեղումների ժամանակ հայտնաբերվում են հնագիտական իրեր, նաև արձանագրություններ, որոնց ընթերցումը թույլ է տալիս նոր ձևով մեկնաբանել ոչ միայն հայոց պատմությունը, այլ նաև համաշխարհային պատմությունը։ Մենք գիտենք, որ հայ մատենագրությունը մեզ է հասել 5-րդ դարից սկսած։ Իսկ պատճառը այն է, որ մեր հեթանոսական մատյանները քրիստոնեության ընդունման ժամանակ ոչնչացվել են։ Եվ այսօր մենք հայոց պատմությունը ուսումնասիրելու համար անպայման դիմում ենք այլ օտար աղբյուրների։ Այդ աղբյուրներից շատ կարևոր են հատկապես միջագետքյան աղբյուրները, որոնցից էլ ավելի շատ կարևոր են շումերական դիցաբանական զրույցները, որտեղ շատ տեղեկություններ կան հայկական լեռնաշխարի պետական կազմավորումների, առաջին պետական կազմավորման, նրա մայրաքաղաքի և Արատայի, Արատա, որի մասին նրանք մեզ տեղեկություններ են տալիս, բնակիչների մասին։ Շումերական դիցաբանական զրույցները թույլ են տալիս ասելու, որ մարդը արարվել է հայկական լեռնաշխարում։ Այդ մասին են վկայում շումերական դիցաբանական այն զրույցները, որոնք հայտնաբերվել են 19-րդ դարի վերջերին և 20-րդ դարի սկզբներին, ինչպես ասեցի։ Ուրեմն հետաքրքիր է այն է, որ բացի սեպագիր գրավոր աղբյուրներից կան նաև այսպես կոչված քարտեզներ։ Տիկին Տերյան, նշեցիք քարտեզների մասին, ի՞նչ քարտեզներ են դրանք, ի՞նչ պեղումներ են վերջի վերջո իրականացվել, որտեղ են դրանք հայտնաբերվել, երբ են հայտնաբերվել և այժմ այդ գտածոները որտեղ են գտնվում։ Հենց այդ պեղումների ժամանակ հայտնաբերվել է կավե մի սալիկ, որի վրա գծագրված է այսօրվա միջագետքը։ Ընդ որում այդ միջագետքը շատ հետաքրքիր է այն առումով, եթե մենք այսօր հնարավորություն ունենք ցույց տալու այդ քարտեզը, անչափ հետաքրքիր է այդ քարտեզը, ես կարող եմ գրքով ցույց տալ այդ քարտեզը։ Ուրեմն քարտեզի վրա այս է քարտեզը, այս քարտեզի վրա երևում է միջագետքը, սա 3-րդ հազարամյակ, այսինքն 4.5-5000 տարի առաջվա գծագիրը, այստեղ ներկայացված է հայկական լեռնաշխարը։ Ինչու ենք ասում հայկական լեռնաշխարը, որովհետև նկատում ենք, որ պատկերված են Տիգրիս և Եփրատ գետերը, իսկ Տիգրիս և Եփրատ գետերը գիտենք, որ հոսում են միջակետքով, սակայն նրանց ակունքների շրջանում երևում են լեռներ, լեռներ միջակետքում չկան, իսկ դա նշանակում է, որ լեռները հայկական լեռնաշխարում են, ուրեմն հայկական լեռնաշխարն է պատկերված։ Այս տարածքը մարդու արարման վայրն է, այդպես են ասում շումերական դիցաբանական զրույցներ, այսինքն մարդը արարվել է այս տարածքում։ Այստեղ կա մի երկիր, որը կոչվում է Ապսու, այլ աղբյուրներում այդ երկիրը կոչվում է Արալի կամ Հարալի։ Եվ ահա շումերական դիցաբանությունը մեզ ասում է, որ նախ երկրի վրա ապրել են աստվածներ, մայր երկրի վրա ապրել են աստվածներ, սակայն աստվածների ավակ սերունդ կա և կրտսեր սերունդ կա։ Կրտսեր սերունդը, որը ծանր աշխատանք էր կատարում, բողոքում էր կատարած աշխատանքից և իր բողոքը հայտնում է գլխավոր մայր երկրի տիրակալ Էնկի Հայայի, որը տարբեր աղբյուրներում, տարբեր անուններով է հանդես գալիս։ Էնկի շումերական դիցաբանական զրույցներն են, այլ դիցաբանական զրույցներում Հայա, որը մեր, ինչպես տեսնում ենք, մեր անվանը շատ մոտ է։ Հայան գլխավոր աստծո արարչի միջնորդությամբ, հովանավորությամբ որոշում է ստեղծել մարդ, որը պետք է կատարի այն աշխատանքը, որը կատարում են կրտսեր սերնդի աստվածները։ Եվ ահա այդ
Արարման վայրը պատկերված է միջագետքյան կնիքների վրա։ Այնտեղ պատկերված են լեռներ։ Ընդ որում շատ հետաքրքիր է, որ լեռներից մեկը կարճ է, մեկը երկար, ինչը նշանակում է, որ դա Արարատ սարն է, այսինքն հայկական լեռնաշխարհն է։ Եվ ահա այդտեղ արարում են մարդուն։ Առաջին մարդու տեսակները շատ անճորնի են լինում։ Ասում են, որ իբր թե աստվածները ստեղծել են այդ մարդուն այն ժամանակ, երբ որ կերուխումի մեջ են եղել, ասպես ասած, հարբած են եղել և ստեղծել են շատ տգեղ մարդիկ, անճորնի մարդիկ, որոնց պատկերները մեզ են հասելի միջայլոց, նրանք դա էլ են նկարել։ Մենք այսօր դրանց ասում ենք նեանդերթալյան մարդ և այդպեսի անուններ եք տալիս այդ մարդկանց։ Այնուհետև ստեղծել են շատ ավելի հետաքրքիր, շատ ավելի գեղեցիկ մարդ, ինչպիսին որ մենք այսօր կանք, այսինքն ստեղծել են այսօրվա մարդուն։ Եվ ինչպես նկատում ենք, միջագետքյան բոլոր գրավոր աղբյուրները, նաև քարտեզները թույլ են տալիս ասելու, որ աստվածները հնագույն մարդուն ստեղծել են Արարատ երկրում, հայկական լեռնաշխարհում։ Հիմա հայ մարդը արարվելով հայկական լեռնաշխարհում, իր արարման վայրը կոչել է Արարատ, որը նշանակում է արարելու տեղ, վայր, արարել, արար և ատ, ատը տեղանվանակերտ մասնիկ է, այսինքն արարելու տեղ, արարելու վայր, բայց քանի որ գիտի, որ իրեն արարել է Հայա աստվածը, մայր երկրի տիրակալը, ապա ինքը իրեն կոչում է Հայ, որը նշանակում է երկրի բնակիչ, երկրային էակ։ Շատ հետաքրքիր է, որ շումերները, այդ ակադացիները, իրենց գրավոր աղբյուրներում ոչ միայն գրել են այդ մասին, այլ նաև պատկերել են։ Եվ ահա մենք պատկերներով տեսնում ենք, թե ինչպես են աստվածները արարում մարդկանց։ Առաջին մարդուն նրանք անվանել են Լուլու, այսինքն ստացված, իրենք արդեն իրենց ստեղծած մարդուն հավանել են։ Բայց Հայան ստեղծելու մարդուն միշտ օգնել է նրան, ամեն ինչով օգնել է։ Նախ այն տարածքը, որտեղ նրանք ապրում էին, հասկացել է, որ պետք է սահմանազատել ինչ-որ ձևով։ Այնուհետև ստեղծել է արհեստներ, սովորեցրել է արհեստներ ավելի շուտ, տվել է գիտելիքներ, մշակույթ, քաղաքակրթություն, և երբեք ինքը, այսպես ասած, միշտ հովանավորել է մարդուն, որին ինքը արարել է, միշտ իր հովանավորության տակ է եղել։ Սակայն մարդը իր անհարմար վիճակներ է ստեղծել իր գործելակերպով, հատկապես ակադական դիցաբանությունը ասում է, որ իր բարձրացրած աղմուկով զայրացրել է աստվածներին, և ընդհանրապես իր վարվելակերպով, իր պահվածքով մարդը զայրացրել է աստվածների մի մասին, և նրանք որոշել են մարդուն ոչնչացնել, մարդկային ցեղը վերացնել, և ջրհեղեղների միջոցով, սովի միջոցով, հիվանդությունների միջոցով անընդհատ որոշել են մարդկային ցեղը վերացնել։ Բայց Հայան, որը գիտենք, որ կանգնած է մարդու արարման հիմքում, ինքն է արարել մարդուն, միշտ ինչ-որ մի եղանակ գտել է որևէ մեկին մարդկանցից, ինչ-որ մի խմբի կամ ինչ-որ անհատի երազի միջոցով կամ ինչ-որ ձևով ասելու, որ ջրհեղեղ է լինելու, դու պետք է փրկվես։ Եվ այդպիսի դիցաբանական զրույցներ կան, և շումերական դիցաբանության մեջ, և ակադական դիցաբանության մեջ, բաբելական դիցաբանության մեջ, անգամ խուրիական, հուրիական դիցաբանության մեջ, և անընդհատ այսպես մարդիկ տարբեր անուններով են կոչվում. Զիուսուդրա, Ատրախասիս, Քսիսուտրոս, այսպիսի անուններով, սրանք բոլորը Նոյի նախատիպերն են։ Գիտենք, որ հետագայում Բիբլիան բոլորը այդ պատմությունները վերցրեց, խմբավորեց, խմբագրեց և ներկայացրեց աշխարհին Բիբլիա անունով, որտեղ բոլորը փրկված մարդը Նոյն էր։ Շատ հետաքրքիր մի աշխատություն կա, Բաբիլոնիկա է կոչվում, Բաբիլոնիկան գրել է Բերոսոս անունով մի հրեա պատմիչ, հունարեն է գրել ինքը իհարկե, և ահա նա նույնպես խոսում է ջրհեղեղի մասին, և ասում է, որ երբ որ Քսիսուտրոս է այստեղ հերոսը, Նոյի նախատիպը, երբ որ ասում է, բայց ուր գնամ, ասում է, նավ կառուցի, ասում է, ընտանիքը վերցրու գնա, ասում է, բայց ուր գնամ, ասում է, Արարատի երկիր գնա, Արմենիա գնա, ասում է, բայց ինչպես իմանամ, ասում է, որ ես Արմենիա եմ հասել արդեն, ասում է, մենք ասենք քեզ, և երբ արդեն նավը Հայաստանի լեռներում կանգ է առնում, ասում են, որ
դուրս եկեք արդեն, նավից դուրս եկեք, դուք հասել եք ցամաքի, դուք փրկված եք արդեն, բայց ի՞նչն է հետաքրքիր, որ աստվածները թույլ չեն տալիս, որ բոլոր փրկվածները ապրեն Հայաստանում, Արարատի երկրում, ասում են դուք ջրերը հետ քաշվելուց հետո պետք է նորից գնաք Բաբելոն, իսկ այստեղ պետք է մնան միայն աստվածընտրյալ, աստծո կողմից ընտրյալ մարդիկ, եւ Քրիսուսին թույլ են տալիս իր կնոջ հետ միայն նրան ապրել Արարատի երկրում, այսինքն Արարատի երկիրը աստվածների երկիրն է, որտեղ թույլ էր տրվում ապրել միայն ընտրյալներին, եւ այդ ընտրյալներից էր Քրիսուսը, հետագայում կտեսնենք, որ նույնն է դալինում. Այ այսպիսի հետաքրքիր պատմություն ունի մեր երկրի ժողովուրդը, որը ցավոք շատ շատերը չգիտեն, եւ մեր պարտքն է ամեն ձևով ներկայացնել աշխարհին. Իհարկե աշխարհում շատ ուսումնասիրողներ կա, որ գիտեն այս մասին, բայց նրանք իհարկե կամ միտումնավոր, կամ չհասկանալով չեն ցանկանում ցույց տալ այն, ինչ որ գրված է։ Օրինակ ես կարող եմ մի օրինակ բերել նաև։ Մենք միշտ ասում ենք, որ Արարատն մեր հնագույն պետությունն է, չէ՞, բայց ուսումնասիրությունները թույլ են տալիս ասելու, որ Արարատն ոչ թե երկիր է, այլ քաղաք։ Այսպես, ուրեմն շումերական Ուրուք քաղաքի տիրակալը զորքով հարձակվում է Արարատի վրա։ Եվ շինանյութ է պահանջում, վարպետներ է պահանջում շինարարական իր մոտ, իր երկրում տաճար կառուցելու համար։ Եվ մի ամբողջ տարի պաշարում է Արարատ քաղաքը, սակայն չի կարողանում գրավել։ Այնուհետև աստվածները խառնվում են գործին եւ հաշտությամբ է ավարտվում ամեն ինչ։ Եվ ահա այս պոեմը, այս դիցաբանական զրույցը, երբ որ կարդում ենք անգլերեն, ռուսերեն, լեզուներով, նաև հայերեն լեզուներով, եւ նաև սեպագրերը կան դրանց, երբ որ համեմատում ես, զգում ես սեպանշանները կան, այնտեղ գրված է Արարատ երկրի Արարատա քաղաք, Արարատ երկրի, այսինքն Արարատի Արարատա քաղաքը, եւ հիմա Արարատը չեն կարդում, կամ Ուրարտուտով կարդան, կամ Արարատ կարդան, բայց չեն ընթերցում, սեպագրերում կա, բայց չեն կարդում եւ թարգմանություններ չեն ասում, ասում են անհայտ երկիր է, ասում են անհայտ երկիր, դա եմ ասում, կարծես կամ միտումնավոր, կամ չհասկանալով, ոչ ռուսական տարբերակում կա Արարատ անունը կամ Ուրարտու անունը, ոչ անգլերեն տարբերակում կա, սակայն սեպագրերում կա, որ կարելի է կարդալ Արարատ կամ Ուրարտու, իսկ սա նշանակում է, որ մեր երկրի հնագույն անունը Արարատ է, այսինքն մեր երկիրը, իսկ Արարատն Արարատ երկրի մայրաքաղաքն է պարզապես, կամ քաղաքպետություն, այն ժամանակ քաղաքպետություններ շատ են եղել, գիտենք։ Տիկին Տերյան, կուզեմ նաև մեկնաբանեք, թե որն է բնիկ հայի կրոնը, ուսմունքը, ինչու երկար տարիներ հայը ապրելով այլ ուսմունքով վերջի վերջո ընդունեց քրիստոնեությունը։ Շատ ծանր հարց եք տալիս, հազարամյակներ շարունակ հայ մարդը պաշտել է այն աստվածներին, որին ինքը ճանաչել է, ասենք հայա, Ար, Արարիչն է, որը Ար անունը, մեր աշխարհագրական անձնական որքան անուններ կան, որոնք Արով են սկսվում։ Իդեպ, երբ որ ուսումնասիրում ես, զգում ես, որ Արը լույս իմաստն ունի, այսինքն մենք լուսավոր աստվածների պաշտամունք ունենք, Միհր, Անահիտ, Վահագն, Տիր, այս բոլորը մեր աստվածներն են, որոնց հազարամյակներ շարունակ հայ մարդը պաշտել է, բայց հետաքրքիր ինչ է, որ ասենք մի տոհմ գալիս էր իշխանության, յուրաքանչյուր տոհմ ուներ իր աստվածը, չէ՞, իր աստվածը ինքը առաջնային էր համարում, արքայատոհմը, եւ այսպես կարող էր գլխավոր աստվածը անունը փոխել կամ ինչ-որ ձև, որտեւ շատ երկարատև ժամանակաշրջան է, հասկանում եք, 6-7 հազար տարի մեր գոյություն ունենք, եւ այդ ընթացքում անթար փոփոխություններ են եղել, օտար նվաճողներ են եկել, հաճախ մենք պարտվել ենք, նրանք պարտադրել են իրենց աստվածների պաշտամունքը, նրանց գնալուց հետո մենք նորից վերականգնել ենք արդեն ուրիշ ձևով, այնպես որ մենք եղել ենք փաստորեն արևի լույսի պաշտամունքը ունեցող ժողովուրդ։ Իսկ թե ինչու քրիստոնեություն ընդունեցինք, այս հարցը շատ դժվար է այս պահին պատասխանել, որովհետև հասկանում եք, կարծես թե գլոբալացման ինչ որ մի ժամանակաշրջան էր, եւ հայոց պատմությունը մեզնից լավ իմիջալյոց մեր շրջապատի ցեղերը գիտեն, ժողովուրդները գիտեն, նաեւ թշնամիները գիտեն, որոնց այնքան էլ ձեռք չի տալիս
հայ ազգի ինչ ասեմ, ընտրյալ լինելը, կարող եմ համարձակորեն ասել, որտեվ Աստծո կողմից, ԱՅԱ-ի կողմից ստեղծված առաջին ազգը հայ ժողովուրդն էր, հայն էր։ Այնուհետև գիտենք, որ Եվրոպայի ժողովուրդների հնագույն գրավոր աղբյուրները իրենց նախահայրենիքի մասին այսպեսի գիրք եմ ես գրել նաև, չգիտեմ տեղյակ եք թե չէ, այնտեղ ցույց եմ տալիս, որ բոլոր Եվրոպայի բոլոր ժողովուրդները մեծ ամասնությամբ գնացել են Հայաստանից. Գերմանացիներ, անգլիացիներ, ֆրանսիացիներ, իսպանացիներ, իտալացիներ, հույներ, բոլորը գնացել են Հայաստանից։ Եվ նրանց մի մասը այդ մասին գրում է, մի մասը չի գրում։ Այնպես որ հիմնական կորիզը, որ հնդեվրոպական ժողովուրդների կամ արիական ժողովուրդների կա, դա հայ ժողովուրդն է, որ ունի նաև Արմեն անունը, գիտենք, հայը արդեն հասկացանք ու ինչից է, չէ, հայը Աստծո անունից էր, Արմենը արդեն առաջացավ Ար Աստծո պաշտամունքը ունենալուց, Արմեն, այսինքն Ար Աստծո որդի, Արի որդի, այսպիսի բացատրություն ունենք, մենք հրաշալի պատմություն ունենք, հրաշալի քաղաքակրթություն ենք ստեղծել, ապրում ենք հրաշալի տարածքում, որը մշտապես աստվածների հսկողության ներքո է, եւ այս բոլորը ինչ-որտեղ նախանձ էր շարժում շրջակա ազգերի, ցեղերի, եւ նրանք ամեն ինչ անում էին, որպեսզի կարողանան նվաճել մեզ, զուլել մեզ, բոլոր աշխին աշխարհի բոլոր արքաները, թագավորները փորձել են նվաճել Հայաստանը։ Հայաստանը մշտապես կամ Արարատի երկիրը, Հայաստանը ունեցել է լավ զորք, լավ զորավարներ, որոնց հաճախ նաև օգտագործել են ուրիշները, եւ կարողացել է հազարամյակներ շարունակ կարողացել է արժանի հակահարված տալ թշնամական ուժերին, բայց դա եղել են նաև ժամանակներ, երբ որ չեն կարողացել, այս ժամանակ կար ժամանակամիջոցում մեր ժամանակով թշնամները կարողացել են հաղթել մեզ, սակայն դա կարճ է եղել։ Ամեն դեպքում մինչև քրիստոնեության ընդունումը, կարծես մինչև առաջին հազարամյակի վերջ, մենք պատվով կարողացել ենք կատարել մեզ վրա դրված, ինչ ասեմ, Աստծո կողմից մեզ տրված այն պարգևը, որ մենք պետք է ինչ-որ բան տանք աշխարհին, այ մեր տարածքները, մեր մշակույթը, մեր քաղաքակրթությունը կարողացել ենք պաշտպանել, սա բնականաբար չէր կարող ուշադրություն չգրավել, եւ ինչպես նշում եմ, իսկապես նախանձը շատ մեծ դեր է խաղացել հարևան ժողովուրդների, եւ ահա ուրիշ ձևով չկարողանալով մեզ տիրել, որոշում են գրոնով, գրոնի միջոցով։ Տիկին Տերյան, շատ տարածված պնդում կա, որ եթե հայերը չընդունեին քրիստոնեությունը, ապա հավատափող կլինեին եւ կձուլվեին այլ ազգերի հետ, հարևան ազգերի հետ։ Ինչպես սա կմեկնաբանեք, արդյոք հնարավոր էր նման բան։ Ես կարող եմ մի բան ասել, այսօր շատ արիական ազգեր կա, իրանցիները, տաջիկները, նույն աֆղանները, դե հիմա այդքան ժողովուրդ չի ասեն, դեռ պշտուններ կան, ինչ-որ, ամեն դեպքում նրանք չեն կորել, չէ, նրանք կան, մահմեդականություն են ընդունել, բայց կան, ես չեմ ասում մահմեդականություն մենք ընդունեինք, բայց ամեն դեպքում սխալ է այդպես ասել, որ մենք եթե քրիստոնյա չնենք կձուլվենք, չենք ձուլվի, մենք կմնանք, մենք մեր մշակույթը անկան հզոր է, մեզ կպաշտպաներ մեր մշակույթը, հետո մենք շատ մեծ տարածքի վրա էինք ապրում, այնպես որ դա ինձ համար ընդունելի տարբերակ չէ։ Տիկին Տերյան, ձեր խոսքի մեջ նշեցիք, որ հայը դեռևս հազարամյակներ շարունակ ապրել եւ արարել է հենց այս տարածաշրջանում, ինչ պեղումներ են մինչ այժմ կատարվել, ինչ գտածոներ ունենք, որոնք կարող ենք իցույց աշխարհի փաստել, որ հայը այս տարածաշրջանում է ապրել, արարել եւ ստեղծել իր մշակույթը։ Սա փաստորեն իմ ամբողջ գրքերի, իմ ամբողջ երևի 20-25 տարվա աշխատանքի արդյունքն է, ես կարծես թե իմի եմ բերել իմ ամբողջ արածը եւ ներկայացնում եմ այս գրքով, այստեղ ներկայացված է ոչ միայն հայաբան մարդու արարումը, որտեղ արարվելու գաղտնիքներն է բացահայտվում, ում կողմից, ինչպես հայ Արմեն անունների ծագումը, այլ նաև հայկական պետականությունների մասին եմ խոսում, առաջին պետական կազմավորումները, առաջին պետական կազմավորումը, որպես կարող ենք ասել Արարատի երկիր, ինչպես ասեցի, Արարատի երկիր, Արարատից հետո ունենք Միտանի, Խուրի Միտանի, այս պետության մասին շատ կարծիքներ կան, որ դա հայկական չի եղել, բայց արիական է եղել, այսպիսի մի հետաքրքիր բան են ասում, ուրեմն այս տարածաշրջանը, հայկական լեռնաշխարհը եւ շրջակա տարածքները արիական ցեղի տարածքներն են, հնդեվրոպացիների նախահայրենիքն է սա համարվում, հայերը հնդեվրոպացի են, արիական ցեղեր են, այստեղ ուրիշ արիական ցեղ չկա բացի իրանցիներից, իսկ իրանցիների տարածքը գիտենք որտեղ է, ուրեմն այս տարածքում ստեղծված
մի տանի պետությունը, որի իբր թե ասում են վերնախավը արիական էր, բայց ժողովուրդը սեմական չէ, ուղղակի ոչ արիացիներ էին, տեղացիներ էին, դրանք հայկական պետություն չէր։ Ինչպես կարող է այս տարածքում առաջանալ մի պետություն, որի միայն վերնախավը լիներ արիական, երբ որ ամբողջ ժողովուրդը, ամբողջ տարածքը համարվում է արիական ցեղի նախահայրենիքը, այնպես որ մի տանին կամ խուրի մի տանին կամ հուրի մի տանին հայկական պետություն է եւ ստեղծվել է 2-րդ հազարամյակի վերջերին, ներեգություն սկզբներին եւ մինչեւ սկիզբ։ Այնուհետև գիտենք հայաստան պետության մասին։ Հայկական լեռնաշխարհը եւ շրջակա տարածքները այնքան մեծ են, որ կարող են մի տարբեր անկյուններում տարբեր պետություններ առաջանալ։ Կար Միտանին, կար Հայաստան, հետո Նաիրի, դրանք Միտանից հետո, երբ որ Միտանին պարտվեց, Միտանից հետո առաջացան Նաիրին, Հայասա Ազի, հետո այնտեղ Բափխի, չգիտեմ, այդպես հետո ասորական արձանագրություններում այդպես փոքր պետական կազմավորումներ ենք տեսնում հայկական լեռնաշխարհի տարածքում։ Այդպես շարունակվում է մինչև Ուրարտուի կամ Արարատ Ուրարտուի կազմավորումը։ Գիտենք, որ Ուրարտուն էլ ասում ենք, որ Արարատ պետք է կարդալ, չգիտես ինչու, մեզ մոլորեցնելու համար եւ համաշխարհային գիտական միտքը մոլորեցնելու համար ընթերցվում է Ուրարտու։ Ռերեթն ընթերցվում է Ույով, փոխանակ Այով ընթերցվի։ Երբ որ Այով էս ընթերցում, այնտեղ Արարատ է լինում, Ույով, մի խոսքով, Ուրարտուն արդեն շատ վաղուց ընդունված է, որ Ուրարտուն Հայաստանն է։ Ուրեմն այս պետությունը Միդանի հզոր պետությունից հետո եւ Հայասայից հետո ստեղծվում է Արարատ Ուրարտու պետությունը, որը կարողացավ միավորել հայկական լեռնաշխարհում ստեղծված մանր ու փոքր պետական կազմավորումներին եւ ստեղծել շատ ուժեղ պետություն Արարատ Ուրարտու անունով։ Իսկ այս պետությունը ստեղծվեց այն պատճառով, որ Ասորիստանը հզորացել էր, Ասորիստանը փորձում էր նվաճել հայկական լեռնաշխարհը, բազմաթիվ վարշավակներ կազմակերպեց դեպի հայկական լեռնաշխարհ, եւ գիտենք, որ առաջին թագավորը Արարատ Ուրարտուի, որը փորձեց դիմադրել, բայց չկարողացավ հաջողություն ունենալ, պարտվեց այդ ճակատամարտում, սակայն հետո կարողացավ պետությունը վերականգնել եւ ուժեղ պետության հիմքը դնել։ Դրանից հետո Արարատ Ուրարտուի մյուս թագավորները գիտենք, որ կարողացան մեծ հաջողություններ ունենալ։ Այնուհետև գալիս է մեր դրանց փոխարինում են Երևան Դունիները, հետո Աթաշիսյանները, Տիգրան Մեծ եւ այլն, եւ հասնում ենք առաջին հազարամյակի վերջ, որը եւ շուտով արդեն խառը ինչ-որ ժամանակաշրջան է սկսվում, եւ հետո քրիստոնեության ընդունում, եւ սկսվում են մեր դժբախտությունները, այսպես ասած, անընդհատ ժամանակական հարցակումներ։ Իսկ մշակութային ի՞նչ արժեքներ ունենք պահպանված այդ ժամանակաշրջանից։ Գիտեք, քաղաքակրթության հիմք ասելով, մենք ասում ենք Հայաստանը քաղաքակրթության բնօրինն է, չէ՞։ Ուրեմն քաղաքակրթության հին քաղաքակրթության մեջ մտնում է, ուրեմն Խեցեղենի մշակում, ուրեմն երկաթի մշակում, ներեգություն միջև երկաթը, ուրեմն բղինձ, բրոնզ, այնուհետև երկաթի մշակում, մենք պեղումների ժամանակ հայտնաբերվում են բազմաթիվ այդպիսի հնագիտական իրեր, ձիուն տելացում, քաղաքների կառուցում, բնակավայրերի կառուցում, պարսպապատ քաղաքների կառուցում, ճանապարհների կառուցում, այս բոլորը փաստորեն մտնում են քաղաքակրթության մեջ։ Հետո ունեցել են հզոր բանակ, որը զինված է եղել ժամանակի լավագույն զենքերով, քանի որ մետաղների մշակման հայրենիքն է Հայաստանը, ուրեմն մեր զինվորները զինված են եղել մետաղի զենքերով, ունեցել են սրեր, թրեր, նիզակներ, մետեր, երկաթի ծայրակալներով, եւ իրենք նաեւ զրահներով են պատված եղել, ունեցել են զրահաբաճկոններ, զրահներով պատված են եղել ոչ միայն իրենք, այլ նաեւ ձիերը, մարտակարգեր ենք ունեցել, այ մարտակարգը շատ հրաշալի զենք է եղել, այսպես ասած, այն ժամանակների համար, ընդ որում հետաքրքիր է, որ հենց մարտակարգերը եւ երկաթե զենքերը հենց հայերը տարան Եգիպտոս, այդ հիքսոսների հետ կապված հայերը տարան Եգիպտոս, այնպես որ մշտապես այստեղից, հատկապես այ ուզում եմ խոսել նաեւ օբսիդիանի մասին, հատկապես 4-րդ-3-րդ հազարամյակներում օբսիդիանի ճանապարհ են ասում Հայաստանում, այն տարածքն այստեղ, այս տարածաշրջանում Հայաստանը այն վայրն է, որտեղ օբսիդիանը կամ վանակատը մեծ քանակությամբ կա, իսկ օբսիդիանից պատրաստում են աշխատանքային գործիքներ։ Մեր թանգարանում ցուցադրվում են բազմաթիվ այդպիսի դեռևս 100 հազարավոր տարիներ առաջ դանակներ, քերիչներ, քերթիչներ, ծակիչներ, մետի ծայրակալներ օբսիդիանից պատրաստում են, եւ ահա օբսիդիանի հետքերով, որ գնում է պեղումներ կատարելով, հասնում են մինչեւ միջերկրականի ափեր։
Այսինքն օբսիդիան ամենտեղ հայտնաբերվում է, բայց օբսիդիան կամ բնակատ կամ միայն Հայաստանում, այսինքն անթատ տարվել է այնտեղ, կապված է եղել շրջակա երկրների շրջակա տարածքների հետ։ Այնպես որ հին աշխարհի քաղաքակրթության բնորոշ տարրերը դրանք էին, որոնք բոլորը կան հայկական ճարտարապետում։ Տիկին Տերյան, թերևս վերադառնալով մեր օրեր, կուզեմ պատասխանեք նաև այս հարցին. Ինչն է պատճառը, որ հարևան երկրները փորձում են տիրել մեր այս փոքրիկ երկրին, ինչ ուժ կա Հայաստանում։ Ես ասացի, Հայաստանը քաղաքակրթության բնորոշն է եղել։ Հայ մարդը իր աչքի է ընկել, առանձնացել է հարևան երկրներից։ Մենք շրջապատված ենք եղել սեմական ցեղերով։ Եվ ահա սեմական ցեղերը, որոնք ասում ենք այսօր Ասորեստանի մշակույթ, բայց երբ որ մենք նայում ենք մեր արձանագրությունները, ասորեստանցիները տոննաներով ոսկի արծաթ են տարել Հայաստանից, զարդեր ընդվորում, զենքեր, զարդեր, կենցաղային առարկաներ, պաշտամունքի առարկաներ, եւ հիմա դա հայտնաբերվում է ասորական քաղաքներում, ասենք Նինդեում հայտնաբերվում է, ասում են ասորական է, բայց մենք գիտենք, որ տոննաներով նրանք այստեղից տարել են իրենց արշավանքների ժամանակ։ Հայ մարդը, եկեք պատկերացնենք, հա, տարածաշրջանի հայ մարդու արտաքին ինչպիսին էր, եւ շրջակա, ասենք սեմական ցեղերի, արիական արտաքին, այո, արտաքինը ամեն ինչ գրավել են նրանց, մեր քաղաքները եղել են հարուստ, շեն, հայ մարդը սրտաբաց, բոլոր լավ հատկանիշները կարելի ասել հայ մարդու, հատկապես հին հայ մարդու մասին։ Ես գիտեմ, որ հիմա էլ կան այդ հայ մարդիկ, իրենց արտաքինով, իրենց աշխատասիրությամբ, ամեն, տեսեք, շումերները ուրուք քաղաքի տիրակալը գալիս է Արատայի վրա զորքով, դե ուժով փորձում է ստիպել, որ մենք իրենց համար, մեր շինարարները գնան իրենց համար տաճար կառուցեն։ Ուրեմն իրենք չէին կարող կառուցել, գալիս էին մեզնից էին շինարարներ տանում, որ այնտեղ կառուցեն տաճար, հասկանում եք, դեռ 5000 տարի առաջ։ Եվ սա, չգիտեմ, քանի որ առաջին մարդիկ մենք ենք հայայի ստեղծած, բնականաբար մեր մեջ ինչ-որ բան կա աստվածային, ինչ-որ մի բան կա, որը հանգիստ չի տալի մեր շրջակա ժողովուրդներին, նրանք նախանձով են, ես սկզբում ասեցի, այդ նախանձը շատ մեծ նշանակություն ունի, եւ մեր դժբախտությունների պատճառը հենց մեր լավը լինելն է, կարող եմ ասել, մեր քաղաքակից լինելն է, մեր արտաքինն է, մեր ամեն ինչն է, մեր հայ մարդը միշտ աչքի է ընկել իր վարք ու բարքով, ամեն ինչ։ Պարզապես եկեք հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ հիմա մենք ապրում ենք 21-րդ դարում, եւ այն երկրները, ովքեր որ ժամանակին չունեին մեր նման զարգացած քաղաքակրթություն, այժմ բավականին քաղաքակիրթ երկրներ են, օրինակ Թուրքիան, Ադրբեջանը, ովքեր որ աչք ունեն մեր հողերի վրա, օրինակ Թուրքիան բռնազավթել է Արևմտյան Հայաստանը, Ադրբեջանը բռնազավթել է Արցախի մեծ մասը, այս պարագայում ուզում եմ հասկանալ, հնարավոր է աշխարհն առանց Հայաստանի։ Ես կարծում եմ, չի կարող այդպեսի օր լինել, որովհետև ասացինք, հայ մարդը աստվածների պաշտպանության տակ է։ Նույնիսկ շումերական դիցաբանությունն է այդ մասին ասում։ Արատայի բնակիչներին Ինանա Անահիտ աստվածուհին փրկել է, եւ հենց այդպես էլ գրված է. ջրհեղեղից բոլորը սրբեց տարավ, բայց Արատայի բնակիչներին Ինանա Անահիտը պահպանեց։ Այսինքն գենը պահպանում է, այն որ ինքն է ստեղծել, այ այդ գենը ինքը պահպանում է, այդ մարդուն ինքը պահպանում է, հնարավոր են ամեն ինչ, տեսեք, ինչքան տառապանք տեսնակ մեզ ես 2000 տարվա մեջ, ես չեմ ուզում հենց միայն հիմի ասել, բոլորը աչք ունեն մեր երկրի վրա, մեր ժողովուրդ, հարևան ժողովուրդներին նայեք, ինչքան մեր նման մարդիկ կան, չէ, այդ բոլորը մեր երեխաներն են, մեր կանայք են, որոնց տարել են, ոչ միայն մարդկանց են տարել, նաև մշակույթ են տարել, չէ, փաստորեն, դե հիմա ստեղծվել է այնպիսի պայման, որ համաշխարհային ուժերն են որոշում, ով ինչ պետք է անի, բայց ամեն դեպքում կարծում եմ աստվածները իրենց ստեղծածը պետք է որ պահպանեն, այսքան ժամանակ պահպանել, ուրեմն պետք է նաև հիմա պահպանեն։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, Տիկին Տերյան, մոտ 20 տարուց ավելի մեծ աշխատանք եք տանում, գրքեր եք գրում, հրապարակում եք, ընդհանրապես փորձում եք աշխարհին ցույց տալ մեր պատմությունը, մեր մշակույթը, այն ամենը, ինչ հազարամյակներ շարունակ մենք փորձել ենք զարգացնել, այն ինչ հազարամյակներ շարունակ արարել ենք, այժմ ինչ աշխատանքներ եք տանում դուք, որպեսզի կարողանաք այդ ամենը ավելի ռեալ, ավելի հասու ձևով մատուցել աշխարհին։ Գիտեք, ես գրում եմ հայերեն, լավ չեմ տիրապետում անգլերենին, ռուսերենին, ֆրանսերենին, օտար լեզուներին,
Հա, կարողանում եմ օգտվել, բայց լավ չեմ տիրապետում, որ կարողանամ նաև գրել օտար լեզուներով։ Ես կարծում եմ, այս մեր բոլոր գրածները պետք է թարգմանվեն։ Չեմ ասում, սրանք 100%-անոց գրքեր են, բայց այն գրքերն են, որոնք կարող են ինչ-որ լույս սփռել։ Երևի վերջերս դուք տեսաք, որ իռլանդացիները ֆիլմ էին նկարահանում Իռլանդիայում, իտալացիները Իռլանդիայում իռլանդացիների մասին ֆիլմ էին նկարահանում և փորձում էին իմ գրքի այն հատվածը վերցնել, որտեղ իռլանդացիների նախնիները եկել են Հայաստանից, այդպեսի տեսակետ կա, որ նրանց նախնիները եկել են Հայաստանից։ Դե ուրեմն պետք է ներկայացվի անգլերենով, ֆրանսերենով և աշխարհի բոլոր լեզուներով, այն լեզուներով, որոնք ընթերցում են, որոնք հայտնի են աշխարհում։ Ամեն դեպքում ես անում եմ իմ գործը։ Հույս ունեմ, որ կգտնվի մարդ, որը կկարողանա սա ներկայացնել արդեն աշխարհին։ Տիկինտերյան, շնորհակալ ենք ձեզ մեր տաղավարում հյուրընկալվելու և բովանդակալից հարցազրույցի համար։ Տեսնեմ, շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ խորագրով այսօր զրուցում էինք պատմաբան Անժելա Տերյանի հետ։ Կհանդիպենք։